Մենք ողջունում ենք ձեզ, շնորհակալ ենք, որ այսօր ներկայեք այստեղ եւ ուրախ ենք ձեզ տեսնել Հոյդա Արամանուկյան երիտասարդական կենտրոնում։ Այսօր մեր նախաձեռնած շարքի երկրորդ հանդիպումն է տեղի ունենալու, որի հյուրն է Հայաստանի 3-րդ հանրապետության առաջին վարչապետ, Հայաստանի պաշտպանության նախագահ նախարար եւ իհարկե հայրենիքի փրկության շարժման վարչապետի ներկայացուցիչ Վազգեն Մանուկյանը։ Ողջույն, պարոն Մանուկյան։ Հանդիպման առաջին մասում պարոն Մանուկյանը կներկայացնի երկրում տիրող իրավիճակը, որից հետո արդեն կարող եք տալ ձեր հարցերը, ինչպես նաև հիշեցնեմ, որ լայվ հեռարձակմամբ նույնպես կարող են հնչել հարցեր, որոնք որ կկարդանք եւ կարծում եմ պարոն Մանուկյանը կպատասխանի դրանց ձեռը։ Պարոն Մանուկյան, խոսքը փոխանցում եմ ձեզ այժմ։ Սա այն տարիքն է, որ մարդկանց մոտ հսկայական ձգտում է երկյանության։ Ապրել մի երկրում, պաշտպանված, ազատ, ազգային մթնոլորտում, ունենալ աշխատանք, վարձատրվել կարողանալ բավարարելի պայմանների, և բացի դրանից ծառայել նաև հասարակության և հայրենիքի և դրանով կապված, որտեղ միայն անձնական կյանքով ապրող մարդը պատվություն ստանալ չի կարող դա երկյանության մի մասն է։ Եվ այն է պատճառը, որ մեր սերունդը նախաձեռնեց անկախ պետության ստեղծումը։ Այն է պատճառը, որ մեր սերունդը նախաձեռնեց անկախ պետության ձևավորում, որտեղ մեր երիտասարդությունը, մեր երեխաները երջանիկ և ուրախ կապրեն, լինելով իրենց ազգային պատկանելության, հպարտ լինելով, որ իրենց պետությունը ուժեղ է, մրցունակ է ուրիշ պետությունների հետ միասին։ Որոշ բաներ հաջողվեցին, որոշ բաները ոչ։ Անկախ պետություն կառուցվեց։ Կառուցվեց հզոր բանը։ Մենք ունեցանք հաղթանակ։ Մենք կարողացանք փրկել և ազատագրել ցեղասպանությունից հետո մնացած միակ կղզյակը, որը բնակեցված էր մեր արյունակիցներով Արցախ։ Մենք որոշակի քայլեր արեցինք, որպեսզի հասարակությունը լինի ազատ։ Բայց ավաղ այդ ճանապարհին մենք նաև ունեցանք շատ չկատարված խնդիրներ։ Այն հասարակությունը, որը կառուցվեց, չէր բավարարում այն պայմաններին, այն երազանքներին, որ մենք ունեինք։ Չկար այն արդարությունը, որ մենք ուզում էինք։ Ժողովուրդը օտարված էր իշխանությունների, որտեղ իշխանությունները վերարտադրվում էին անընդհատ կեղծ ընտրություններով։ Այդ կապը կտրվել էր և սովորական քաղաքացին իրան չէր զգում երկրի տեր, մնացել էր միայնակ իր տարբերում։ Եվ միգուցե սա էր պատճառը, որ դրանից օգտվեցին և 2018 թվականին որոշակի ուժեր այդ կոչը մղելով մեր երիտասարդությանը մեր ժողովրդին, ասացին, որ եկեք մենք այդ երկիրը կկառուցեն, որի մասին երազում են, երկիր, որտեղ մարդիկ կլինեն ազատ, որտեղ կլինի արդարություն, որտեղ կլինի օրինականություն։ Եվ հիմա անցել է արդեն 2.5 տարի, կարող ենք արձանագրել, ինչ ունեցան, ինչ շահեցին, ինչ փորձեցին։ Շահեցին ոչինչ, փորձեցին գրեթե ամեն ինչ։ Այս վիճակում ենք այժմ գտնվում։ Եվ հարց է առաջանում, հնարավոր է նորից ոտքի կանգնել և շարունակել կառուցել այն պետությունը, որի մասին մենք երազում ենք։ Ես համոզված եմ, որ այո։ Դրա համար առաջինը պետք է հավատք, կանգ և աշխատանք։ Եվ ես կարծում եմ, մեր երիտասարդության մոտ այդ բոլոր հակությունները կան և մենք կարողանանք այդ պետությունը կառուցել, որի մասին մենք երազում ենք։ Որոնք պետք է լինեն առաջին քայլերը։ Առաջի կարևոր քայլը այս իշխանությունից ազատվելը։ Այս իշխանությունը պետք է գտնվի։ Պատճառն է։ Առաջինը ցանկացած իշխանություն, որը իր երկրին բերում է կապիտուլյացիայի, հեռանում է իշխանությունից։ Դա աշխարհի բանն է, տենց է։ Մի կողմ թողնենք այդ պատերազմի ժամանակ իշխանությունները ինչ մեղքեր են գործել, դրա մասին մենք խոսենք, շատ ենք խոսացել, բայց այն իշխանությունը, որը երկիրը հասցնում է կապիտուլյացիայի, պարտավոր է գնալ։ Եվ դա տաս պիտի լինի ապագա մյուս իշխանավորներին։ Մի երկիր, որտեղ չի կրախուսվում լավը և չի պատժվում վատը, այդ երկիր ապագա չի։ Այդ պատիժը ինքը պետք է գրի։ Երկրորդ պատճառ,
Այս 2.5 տարվա ընթացքում ոչ մի ոլորտում, ոչ մի առաջ հավատում մենք չենք ունեցել։ Այսինքն մենք ունենք վատ ղեկավար, վատ մենեջեր։ Ցանկացած կազմակերպություն, ֆիրմա լինի, ինստիտուտ լինի, գործարան լինի, վատ ղեկավարից, որը տանուլ է տալիս գործը, միանգամից ազատվում է։ Դա պարտադիր բան է։ Եվ երրորդը, ինչ ճանապարհով ենք մենք ուզենք գնալ, ինքը չի կարող այդ ճանապարհով մեզ տանել։ Ինքը պարտված մարդ է։ Իշխանությունը պահելու համար ինքը կգնա ցանկացած զիջումի։ Իրան ոչ մի բանի տեղ չեն դնի միջազգային ասպարեզ։ Գործիք է, որ ինքը օգտագործեք։ Դրա համար առաջի հարցը, որ մենք պետք է տեսնանք, դա ոնց անենք, որպեսզի հեռացնենք այս իշխանությունների։ Դա առաջի քայլն է, դա առաջի քայլից հետո հաջորդ քայլերը պետք է անենք, թե չէ այդպես էլ կվնանք մեր վիճակը։ Ես ուզում եմ նայեմ, ինչ ճանապարհներ ունենք մենք գնալու։ Մի ճանապարհը, եթե սրանից չազատվենք, դա խղճուկ, գավառական, կամաց-կամաց վերացող մի պետություն։ Ազատվելուց հետո մենք ունենք ելույթ ճանապարհներ։ Մի ճանապարհ կա, որը շատ քննարկվում է 90-ական թվականներին, երբ որ մենք նոր սկսեցինք գնալ անկախության, եկանք իշխանության։ Կային մարդիկ, որոնք որ լավ պատկեր էին տալիս, որ մեր նպատակն է կառուցել եվրոպական տիպի մի պետություն, որտեղ մարդիկ ազատ են, որտեղ մարդիկ բարեկեցիկ են ապրում, ով չէ ցանկանա այդպիսի պետությունում ապրել։ Բայց դրա համար պետք է միշտ նվազացնենք մեր ազգային հավակնությունները, համեստորեն մեր տարածքում ապրել, եւ այն ժամանակ այդ երեխաները նույնիսկ օրինակ էին բերում Շվեյցարիայից։ Չնայած ես բազմիցս ասել եմ, որ Շվեյցարիան ունի Եվրոպայի կենտրոնում ապրելով, քաղաքապետություն լինելով, հսկայական բանակեպահում եւ 5 միլիարդ ֆրանկ է դա դոլարի չափը ծախսում է իր պաշտպանությանը։ Այն ժամանակ դա թվում էր իրականանալի եւ շատ մարդիկ կային, որ այդ երազանքով գրաբուն պատկերի։ Գիտեք ինչ էր թվում հնարավոր, որտեղ Սարը պատերազմի հավաքից հետո ամբողջ աշխարհում ոնց որ տես սկսվել է մի հատ նոր ալիք։ Այսինքն բոլոր ժողովուրդները դառնում էին դեմոկրատական պետություններ էին կառուցում, հակասությունները պետությունների մեջ նվազում էին։ Թվում էր, թե մենք մտնում ենք մի ոսկի դար։ Եթե այդ ոսկի դարում այդպիսի պետություն կառուցելը թվում է հնարավոր, եւ մենք ուրախ կլինենք այդպիսի պետությունում ապրելու։ Բայց դա այդպես չէ։ Շատ արագ աշխարհը փոխվեց։ Եվ այս տարածաշրջանում այդպիսի պետություն կառուցել հնարավոր չի, այդպիսի ինչպիսի պետություն կարելի է կառուցել։ Մենք էլ պետք է կարողանանք կառուցել Եվրոպայի ստանդարտների, իրական ստանդարտների, ոչ թե 50-նոր նորաձևությունների, իրական ստանդարտներին համապատասխանող ազատ հասարակություն, ժողովրդավարություն, պետք է անպայման ազգային մթնոլորտ լինի, բայց պետք է մենք չհրաժարվենք ազգային ամբիցիաներից, ազգային հավակնություններից։ Իսկ ազգային հավակնությունները դա եւ Արցախն է, որը հիմա գրեթե կորցրել են, բայց անպայման պետք է վերականգնեն Արցախը։ Դա հզոր բանակն է, դա այն վիճակն է պաշտպանվածության, որ դու մյուս երկրների հետ, հարևան երկրների հետ, երբ որ խոսում ես, իրար հետ վերաբերվում են հարգանքով, եւ գիտեն, որ չեն կարող քեզ ձեռք տալ, որտեղ դու պաշտպանված ես։ Միայն այդ պայմաններում կարաս հավասարը հավասարի պես խոսես կողարևանների հետ և կառուցես համագործակցություն մյուս երկրների հետ։ Հավակնությունը ավելի մեծ է։ Մենք համաշխարհային հայություն ենք, աշխարհով մեկ սփռված։ Եվ մենք պետք է կարողանանք միավորվել և աշխարհի հետ մրցակցենք ոչ միայն պետության միջոցով, այլ աշխարհով մեկ սփռված սփյուռքը և Հայաստանը միասնական մի կառուցված պետք է ունենա։ Այն ժամանակները, որ միայն պետություններն էին իրար հետ մրցակցում, արդեն անցել են։ Հիմա մրցակցում են իրար հետ աշխարհով մեկ սփռված ցանցեր։ Դրանք կարող են լինել տրանսնացիոնալ ընկերություններ, դրանք կարող են լինել ազգեր, հրեաները, իտալացիները, գերմանացիները, նրանք ոչ միայն պետությունով են հզոր, այլ նաև աշխարհով մեկ սփռված իրենց հայրենակիցներով և նրանց օգտագործումով, չինացիները, մի միլիարդից ավելի մարդ ունեն, բայց էապես օգտվում են այն հանգամանքից, որ Ասիայում հսկայական քանակությամբ չինացի դեր կան, և հետաքրքրեն է, որ որոշ երկրներում 10% լինելով, տնտեսյալ 90%-ը դրան ձեռքում։ Մենք պետք է այդ ձգտում ունենք։ Այս խնդիրները լուծելու համար
Տարբեր ուսացություններ միավորվեցին իրար հետ հասարակական կազմակերպություններ, մենք ստեղծեցին գիտեք այդ հայրենիքի փրկության կոմիտեն, եւ մեր ծրագիրը, մեր օրակարգը որ առաջինը ազատվել Նիկոլ Փաշինյանից, երկրորդը ստեղծել ժամանակավոր կառավարություն, որը կկարողանա վիճակը կայունացնել, շուտապույտ հարցերը լուծել, եւ մեկ տարուց հետո անցկացնի նոր ընտրություններ, որ ժողովուրդը կարողանա ընտրությունների միջոցով ձևավորի իր իշխանությունը։ Եվ մենք այդ ճանապարհով ենք գնալու։ Որոշ հիասթափություն կա, նայեք, շարժումը արսանագրեց եւ պլյուսներ եւ մինուսներ։ Պլյուսները որոնք։ Շարժման այդ շարժումը իր ծավալներով բերեց նրան, որ բազմաթիվ կազմակերպություններ հրաժարվեցին ներկավարճապետից, ակադեմիա, եկեղեցի, տասնյակ ինստիտուտներ, համասարան եւ այլն պահանջեցին հրաժարական։ Մինուս այն էր, որ մենք չկարողացանք, չնայած 100 հազարավոր դժգոհ մարդիկ կան, բայց մենք չկարողացանք ապահովել, որ այդ 100 հազարավոր մարդիկ դուրս գան փողոց եւ իրենց կանքը թելադրեն իշխանության։ Ոնք մեղկացնում են ժողովրդի վրա։ Ասում են, սա այն ժողովուրդը չի։ Չէ, ժողովուրդը մեղք չունի, ժողովուրդը մի ժողովուրդ է, պետք է կարողանաս ժողովրդի սիրտը շահել, կարողանաս խելքի վրա ազդել, համոզել վերը, բայց կոտրված է մենք ժողովուրդը։ Դուք չեք պատկերացնում ամեն մեկը ձեր շրջապատ ունեք, բայց ընդհանուր Հայաստանով, որ կտտում ես մարդկանց հետ խոսում ես, կոտրված են մարդը։ Ամենակարևոր բանն են գործել, այստեղ միայն Արցախի հարցը։ Կորցրել են հավատք, որ մենք կարող ենք ունենալ նորից ուժեղ պետություն։ Չկա հավատք, չկա էներգիա, չկա էներգիա, հավելի չկա փողոց։ Այդ կոտրվածությունից պետք է հանել, եւ առաջինը պետք է ցույց տալ, որ այս ճանապարհը կանում է անդուն, բայց մենք ի վիճակ ենք դուրս գալ լայն ճանապարհով գնալ առաջ, մյուս ժողովուրդների հետ միասին։ Այդ հավատքի վերականգնումն է պակասում մեր ժողովուրդին, մեծ հատվածներին։ Եվ մեր ժողովրդի խնամքով է պետք վերաբերվել, պետք է համոզել հատ առ հատ, պետք է փաստարկներ բերել։ Եվ մյուս կողմից էլ դու գիտես սոցիալական ցանցերով ինչ հիմարություն ասել չեք ասում։ Եվ մարդիկ, երբ որ մարդը ջարդված է, ինքը սկսում է հավատալ անհավատալի բաներին։ Երևի այն ինչ որ մենք պետք է անենք, դա երիտասարդության ամենամեծ դերը այստեղ։ Բայց մենք, ասեցի ես մինուսները, մենք չենք հրաժարվում այդ ճանապարհից, մենք այդ ճանապարհով ենք գնում։ Մենք պետք է բարձրացնենք ժողովրդին, մենք պետք է փոխենք իշխանությունը, որպեսզի կարողանան գնալ առաջ։ Նիկոլ Փաշինյանը ուրիշ օրակարգ առաջարկեց։ Արտահերտ ընտրություններ իր իշխանության օրոքը։ Ինչ կան այստեղ խորամանկություն, ինչ կան է ինքը պատրաստ դրան գնալ, դա իր օրակարգն է, դա մեր օրակարգը չի։ Ինքը դա օրակարգի մեջ կմտցնի այն դեպքում, եթե ինքը համոզված լինի, որ հաղթելու է։ Իսկ իր հաղթանակը ինքը կարող է ապահովել, դուք տեսնեք, մենք արդեն ոստիկանական պետությունում ենք ապրում։ Ամեն օր ընդունվում են օրենքներ, նոր ձևի դատարան, սահմանափակում քոսկի ազատության վրա։ Մեր պետությունը կամաց-կամաց դառնում է ոստիկանական պետություն։ Եվ այդ ոստիկանական պետությունում գլխավոր ոստիկանի ղեկավարությամբ գնալ ընտրությունները ես համարում եմ անիմաստ։ Դե չեմ կարող կանխագուշակել ապագայում ինչ կլինի, բայց մենք հիմա համախմբված ենք մեր օրակարգի շուրջը։ Համախմբել, բարձրացնել մեր ժողովրդի, բացատրել ինչ ճանապարհով ենք ուզում գնալ, որտեղ հավատքը որ կորցրել են, ասում են, ով էլ ուզում ա լինի, նույնն ա լինելու, ինչ իմաստ ունի պայքարելու, ոչ, էյապես տարբեր է լինելու։ Եվ կարողանանք միասին գնալ հաղթել։ Այստեղ մեծ մասը դաշնակցությունն է, որին ես, նու, համի, մի 30 տարի ճանաչում եմ դաշնակցության երիտասարդությանը, որ ճանաչում է հիմա արդեն մեծ են, աշխարհով մեկ սփռված է, շատ եմ հանդիպել դաշնակցականների։ Ես գիտեմ, որ ձեր սրտի մեջ բաբախում է այդ կրակը։ Եվ եթե սրտիդ մեջ կրակ չլինի, հավատք չլինի, ոչ բան չես ասում։ Ողջունում եմ ձեզ, կոչ եմ անում միասին պայքարելու, և սրանով ուզում եմ վերջացնել, հիմնականում պատասխանել ժամանակը թողնելով ձեր հարցերին պատասխանել։ Շնորհակալություն։
Սիրելի ներկաներ, այժմ հարցերը արդեն կլսենք։ Առաջին հարցը խնդրեմ։ Ցանկացողներ եթե կան։ Ես հարցնեմ։ Առաջինը միշտ դժվար է, չէ՞ լինում։ Այստեղ ունենք արդեն ցանկանում եք տալ։ Չէ, եթե արդեն կարող եք տալ, խնդրում եմ կանգնեք։ Բարձր շնորհակալություն։ Այսօր ավելանում եմ հարցարան բան։ Մոտիկ միկրոֆոնը։ Հա։ Առաջին հարցս ուզում եմ տալ անկախության սյուների հետ կապված, որ դուք ասում եք, որ երեքսյան վրա կառուցվեց ազատություն, ազգային նկարագիր և աշխարհին ընդգրկում։ Ըստ ձեզ արդյոք այդ սյուների մեջ որևէ խնդիր կար, որովհետև ես որ մտածում ինձ թվում այնուամենայնիվ հայերի ազգային նկարագիրը նաև ազատության մեջ է, այսինքն ազգային ազատագրական պայքարների մեջ է, և դա միսյուն է իրենից ներկայացնում, ու արդյոք խնդիր կար միայն ուրիշ սյան, արդարության սյան։ Մյուս հարցը, Արարատում, որ ասացիք, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ ձեր վեճը չի ավարտվել, կամ ձեր վեճի խոսքով եք ասելու, հետո այդ իրատ է ինչ վեճի մասին է խոսքել։ Լավ, մի եթե կարելի մի հարցել շատ են դեպքում, ինձ հետաքրքրում է ժողովրդավարության հարցում, օրինակ որ նայում եմ այն երկրները, որտեղ ժողովրդավարությունը իրոք ինչ-որ կայուն վիճակում է, որտեղ դատարանները անկախ են ու կուսակցական համակարգը այնպես է, որ պատահական մարդիկ չեն կարադառնան երկրի ղեկավար, իսկ Հայաստանի դեպքում այնպես ստացվեց, որ փաստորեն կռիվը Արցախը տանք հանգիստ ապրեն, մի թևներ, մյուս թևներ, որ ոչ, սա մեր ազգային պայքարն է և գնալու ենք մինչև վերջ։ Արդյոք մինչև այդ ժողովրդավարության կայացման համար անհրաժեշտ չի, որ հենց ուսակցությունները այդ ազգային ճյուղից չշեղվեն, որպեսզի լինի, որպեսզի սենց չլինի։ Առաջինը այնքան է լավ չհասկացավ, դուք ասում եք ազատությունն ու ազգայինը դա միացույն բան, հա՞։ Հա, որովհետև… Հա, եղա, հասկացավ։ Չէ, ես դրա այդ համաձայն չեմ, նայեք, շատ անգամ հասարակության մեջ, եթե երիտասարդների հետ վիճում ես, Սորոսի օգնի կանգնած մարդկանց, որովհետև նրանց մեջ անկեղ սալատացողություն կան։ Շատերի մոտ տպավորություն է ստեղծում, որ ազատության գաղափարը երկրի ներսում հակասում է ազգային մթնոլորտի երկրի ներսում, որտեղ ազգայինը որոշակի սահմանափակումներ է։ Եթե ես ազգային ավանդույթներով ազգային մարդ եմ, այսինքն ազատության ամեն մի աստիճանից չի որոգտվում է, կան ազատություններ, որ ինքս ինձ սահմանափակում եմ, որտեղ գալիս է շտկվում է ազգային հետ, այսինքն այդ վեճը ոչ միայն մեր մոտ, Եվրոպայում էլ է այդ վեճը գնում, երկրի ներսի ազգայինը և ազատությունը իրար հակասում են, թե չէ։ Օրինակ Լեպենը Ֆրանսիայում ազգայինը առաջ է գնում, բայց չի հակասում բանին ազատության, բայց շատ շատերին թվում է, որ Լեպենի քարոշչությունը հակասում է ազատության, դրա համար դրանք առանձին գաղափարներ են, խոսքը գնում է ոչ թե ազգի ազատության մասին, այլ ամեն մի անհատի ազատության, որ ես լինեմ ազատ մարդ և ապրեմ ազգային մթնոլորտում, դրանք տարբեր ոլորտ, այդ տեսակով։ Ինչ վերաբերում է իմ ու Լևոն Պետրոսյանի վեճին, դա հին վեճ էր, դա երբ որ մենք նոր եկանք իշխանություն, դա ձևավորվեց երկու-երեք նախադասությունով իր կողմից, երկու-երեք նախադասությունով իմ կողմից, որ ես ասեցի մենք համաշխարհային ազգ ենք, և այստեղ ին նկատի ունեի ոչ միայն աշխարհով մեկ սփռվածը, այլ նաև մեր հավակնություններն են համաշխարհային։ Հավակնություններ համաշխարհային ինչ է նշանակում, դա տարածքներ վերցնելու ուրիշի չի նշանակում։ Համազգային դա համաշխարհային է, նշանակում է, որ մենք դերակատարություն ունենք համաշխարհային քաղաքակրթության զարգացման մեջ։ Եթե հին ժամանակները նայում եք,
Եթե մենք վերցնում ենք հայրենի պատմությունը որպես հայ պետության պատմություն, այդ պատմությունը շատ հետաքրքիր չէ։ Բայց եթե որ վերցնում ենք համաշխարհային հայության պատմությունը, մենք տեսնում ենք թե ինչ գագաթների ենք ասել համաշխարհային Ես այդ օրինակները բերել եմ, եղել է դարը եղել, որ մեր նավատորմը, առևտրական նավատորմը Անգլիայի նավատորմից ավելի մեծ է։ Մասնավոր նավատորմ է եղել, ամեն մեկին բացանով, բայց գումարով մենք ավելի մեծ նավատորմ ենք ունեցել, քան Անգլիան։ Անգլիացիները, երբ որ անգլիացիները մտան Հնդկաստանը գրավելու, իրանք զեկուցեցին, որ հայերը այնքան մեծ դեր են կատարում Հնդկաստանում։ Որ եթե մենք հայերի հետ լեզու չգտնենք, մենք Հնդկաստանը նվաճել չենք կարող։ Եվ Անգլիայի պարլամենտը առաջի անգամ որոշում ընդունեց, որ Անգլիայի բանակի սպան կարող է լինել հայ, որտեղ իրանց մոտ արգելված են, միայն անգլիացին իրան ընդունել սպան լինել։ Ֆիլիպինների թագավորը բացի հայերից մնացած բոլորին արգելել էր առևտուրաներ Ֆիլիպիններին։ Հսկայական հայտնագործություն է, այսինքն այժմյան քաղաքակրթությունը, որ առաջացել է, այդտեղ հայերը հսկայական դեր ունեն։ Եվ ես գտնում եմ համաշխարհային հայություն բառը օգտագործելով, ես ինքն նկատի ունեմ եւ աշխարհում եք սփռվածությունը։ Եվ այն որ մենք այդպիսի դերակատարություն պետք է ունենանք աշխարհում, այդ երկուսը իրար հետ միասին։ Լևոն Դեպետրոսյանը պատասխանել չէ, այդ հավակնությունները կարող է բնդակավոր լինեն, մենք սովորական ժողովուրդ ենք, մենք սովորական ազգ ենք, կառուցենք սովորական պետություն, եւ նույնիսկ արտահայտությունը եղավ, որ Սփյուռքը միևնույն է ձուլվելու է գնալու է, ձուլվելուց առաջ ինչքան հնարավոր է փոխտոք ուղարկի Հայաստան, Հայաստանը զարգանա, այսինքն համաշխարհային հայությունը ինքը կտրվում է Հայաստան Սփյուռքի այցը։ Եվ դրա մեջ չկար որևիցե միտումնավոր չարություն ուղված հայ ժողովրդի դեմ։ Ինքը ուղղակի այդպես էր մտածում, ես այսպես էի մտածում, եւ այս 30 տարիների ընթացքում ոնց որ թե անուղղակի ձևով տարբեր դեպքեր, տարբեր ձևերով այդ վեճը շարունակվում է։ Պարտադիր իրավիճակ են, դեպքերն են իրավիճակ։ Եվ երրորդը, որ դուք ասում եք, զարգացած դեմոկրատական պետություններում կան չափորոշիչներ եւ պատահական մարդիկ չեն գալիս իշխանության։ Գիտեք, իհարկե կարելի է օրենքներ ընդունել, որ այսպիսի հատկություններ ունեցող մարդը միայն կարող է, բայց այդ հատկությունները պետք է չեն բժշկական։ Այսինքն բարձրագույն կրթություն, կամ ինչ-որ փորձ, կամ ինչ-որ տարի այդպիսի սահմանափակումներ կարելի է դնել, բայց ազգայինը սահմանափակել չի կարելի, ոնց ասես, այդ մարդը ազգային է, թե ազգային չի։ Դա ժողովուրդ է պետք որոշի։ Մեր մոտ այդ պատահականություն առաջացավ նրանից, որ 95-96 թվի ընտրությունների կեղծիքով գնաց մի հատ նոր շարը, իշխանությունը սկսեց վերարտադրել ինքն իրեն։ Եթե այդ կեղծիքները չլինեն, իսկ այն ժամանակ կարելի էր այդ կեղծիքը չանել։ Այդ դեպքում մենք հիմա լրիվ ուրիշ ճանապարհի վրա կլինենք եւ երկրի ղեկավարները լրիվ ուրիշ մարդիկ կլինեն, երկիրներ կլինեն լրիվ ուրիշ միջավայր։ Ամբողջ շղթան սկսվեց այդ տարիներից։ Երեք հարց կտա պատասխանեցի։ Շնորհակալություն, այստեղ հարցն ունեին, խնդրեմ։ Կարո՞ւմ Մանոկյան, շնորհակալ եմ ձեզ այդ հարցերի հնարավորությունը ձեռնելու համար։ Հարցս հետեւյալն է։ Եկա իրավիճակը ոչ միայն շատ ավելի մեծ խավի, բարդը բազմաշած սենյորների համակցությունը, այլ նաև Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում կրթական ցածր մակարդակ։ Ուրեմն, ինչպես եք պատկերացնում կրթական համակարգը, ամբողջովին նոր է, նաև արժի համակարգային իմաստով, ինչպես օրինակ 1968 թվականի հոկտեմբերի 25-ին Շվեցարիայում ստեղծված միջազգային բակալավրիատի ծրագիրը, թե հինը և ինչու։ Գիտեք, երեք հարց կա։ Մեկը դա այն վերջինը, որ ասացիք, դա մեթոդիկայի հետ է կապված, թե դուք ինչ ձևով ես կառուցում աստիճաններ։ Ես կարծում եմ այդտեղ ես շատ վիճել չեմ կարող, որտեղ տարբեր ձևերով է կարելի նույն բանին նույն արդյունքին հասնել։ Երկու հարց է վերջինը։ Մեկը ինչ դիտելիքներ է ստանում երիտասարդը, որպեսզի կարողանա ժամանակակից աշխատում լինել մրցունակ իր մասնագիտությունով, դա հիմնականում բնական գիտություններն են, և բնական գիտություններով ամեն տարի հրապարակվում է, որ երկրում ինչ ցուցանիշներ կան, մաթեմատիկայի, ֆիզիկայի, դասավանդման և այլն և այլն։ Առաջին տեղերում Միացյալ Նահանգները չեն, Ֆրանսիան չի, Անգլիան չի, առաջին տեղերում
Singapur ne, Koreya ne, Japonya ne, Çinistan ne, բնական գիտությունների դասավանդման եւ գիտելիքների դիաբետելու։ Ես կարծում եմ, որ քորթային միությունին, քորթային միության բնական գիտությունների դասավանդումները ճիշտ։ Այսինքն մենք այդտեղ օրինակ պետք է վերցնենք ոչ թե եվրոպական պետություններից բնական գիտությունների, այլ ավելի ճիշտ կլինի վերցնենք այն պետություններից, որոնք որ հաջողության են հասել այդտեղ։ Երկրորդ հարցը, դրոցը դասիրակում է հավատացին։ Դասիրակում է երկրի հավատացին։ Այդտեղ դա արդեն գալիս է պատմությունը, գալիս է հասարակական գիտությունը, գալիս է նաև դարակալը։ Պատմությունը տիշարադրվի այնպես, որ մարդ հպարտ լինի իր երկրի, իր ժողովրդի պատմությունը։ Այդ հպարտությունը պատմությունը պետք է տա ոչ միայն շարադրի ձեռքեր, այլ պատմությունը ներկայացնի ճշմարիտ պատմությունը, իսկ մեր պատմությունը այնքան հպարտանալու տեղեր ունի։ Ես ասացի ոչ միայն պետության, այլ նաև աշխարհում մեկ սփռված հայության արժանները, ստեղծումներ։ Առանց դրա քաղաքացի դաստիարակել չի լինի, բայց մեր քրթական համակարգում ոնց որ թե ամենաանտեսված համակարգն է Հայաստանը։ Որտեւ եթե արևմուտքից պահանջում էին ընտրությունները մաքուր արեք, այսինչը սենց արեք, այսինչը նենց արեք, այն մասը, որ վերաբերում էր կրթությանը, միանգամից անում էին, որտեւ դա իրենց համար ոնց որ թե հետաքրքիր չէ, բայց որպեսզի այն մյուս մասերը չկանչան։ Այդ տեսակետից չնայած հպարտանում էինք մենք, որ մաթեմատիկայի, ֆիզիկայի օլիմպիադաներում համաշխարհային մենք բավականին լավ տեղեր ենք զբաղեցնում, բայց դա իշխանորի 3, 4, 5 դպրոցի։ Բայց ընդհանուր մակարդակը բավականին ցածր է։ Ես դասավանդում եմ Կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետում, քույրս մինչև հիմա շարունակում է դասավանդել, այսինքն երբ որ իրան հարցում եմ, ասում եմ, ներ հիմիկվա ուսանողները ինչով են տարբերվում են նախկին ուսանողներից, որտեղ են միության ժամանակում։ Ինք ասում եմ, մի 5% ունենք, որ այնքան փայլուն են, որ այդպիսի ուսանողներ ես ընդհանրապես չեմ տեսել համաշխարհային մակարդակի, բայց այն 95-ի մակարդակը էլիապես ընդգրկ։ Այսինքն մենք կարողանում ենք պատրաստել փայլուն, մի քանի դպրոցով կարողանում ենք պատրաստել փայլուն մասնագետներ, բայց ընդհանուր առումով շատ ցածր է։ Եվ միայն Facebook-յան էջերը կարդացեք, հասկացեք մեր ժողովրդ երիտասարդության անգրագիտությունը։ Հավատում են ամեն բան։ Ես օրինակներ չեմ ուզում բերեմ, որտեղ շատ գրեիք են, եկեք տեսեմ, մեկ ու մեկն էլ հավատացեք։ Բայց պետության, գիտեք, հայտնի խոսքեր կան, որոնք վերադրում են Բիսմարկին, չնայած դա Բիսմարկը չի ասել, որ պատերազմի ժամանակ հաղթեց մեր ուսուցիչը, այսինքն այն այդ դասիրակությունը հաղթեց մեր, այդ խոսքերը պետք է նաև նշանակալ լինեն մեզ համար։ Շնորհակալություն, հարցեր։ Շնորհակալություն երկրի համար։ Իմ հարցը որոշակիորեն առաջին հարցի շարունակությունը կլինի։ Մեր նորանկան պատմության, 30-ամյա պատմության մեջ քաղաքական համակարգը իմ ու երևի շատերի դիտարկմամբ այդպես էլ չկայացավ։ Ու այդ առումով երևի թե Նիկոլ Փաշինյանը օրինաչափ երևույթ էր մեր քաղաքական դաշտում ու նաև փաստորեն ցավոք պետական կառավարման համակարգում, այսինքն Նիկոլ Փաշինյանը օրինաչափորեն պիտի հայտ գար ու պիտի գար իշխանության։ 15 թվականի համանդրական փոփոխությունների արդյունքում որոշակի հույս ձևավորվեց, որ պարլամենտական պարլամենտական կառավարման անցնելու պարագայում այդ քաղաքական դաշտի կայացման, համակարգի կայացման խնդիրը կլուծվի, բայց փաստորեն դա ընդամենը առաջին հայացքից էր, որովհետև պարզվեց, որ ընդամենը նախագահական կառավարման համակարգը փոխանցեց վարչապետական կառավարման համակարգով, ու հենց Նիկոլ Փաշինյանը այդ համակարգի միջոցով եկավ իշխանության։ Հիմա կարծիք կա, որ օրինակ եթե պարլամենտական համակարգում որոշակի փոփոխություններ արվեն ու կայուն բացարձակ մեծամասնության դեզը անեն, ապա ամեն ինչ ճիշտ է կլինի։ Ճիշտ ասած, ես ուզում եմ ձեր կարծիքը իմանալ, ո՞նց անենք, որ ի վերջո քաղաքական համակարգի կայանա, որովհետև միայն առողջ քաղաքական համակարգն ունակ Նիկոլ Փաշինյաններին դուրս մտնի մեջից, որտեղ բացի ու որոշակիորեն կանխատեսելի դարձնի երկրի ճակատագիրը, որտեղ մենք երաշխավորված չենք, որ նույնիսկ ոմներ չեն գալու։ Շնորհակալություն։ Առաջի ձեր պնդման հետ այնքան էլ համաձայն չեմ, որ համակարգը, եթե այդպիսին է, ապա անպայման պետք է ծնվի
Նիկոլ Փաշինյան։ Համակարգի մեջ մեծ թերություններ կային համակարգը կայուն չէ, եւ նորից կտրում եմ, հիմնականում գալիս է նրանից, որ ընտրությունները ի սկզբանե սկսեցին անցկացվել ոչ ճիշտ։ Իսկ այդպիսի մարդիկ առաջանում են, այդ ոնց եղավ իրար հետևից մեկ էլ առաջացան, Լիբիայի, Թունիսիում, Եգիպտոսում, Վրաստանում, դրանք կազմակերպված են։ Եթե ուժեր կան, որոնք ուզում են օգտագործել, դա իրանք միշտ էլ մի հատ նիկով կգտնեն, բայց եթե չկան այդ ուժերը, կարող է այդպիսի մարդ չգտնվի, այնպես որ այդ թերությունից օգտվում են ուրիշները։ Այն ժամանակ ես հիշում եմ պարլամենտում հանրապետական կուսակցության անդամներից մեկը ասաց, որ եթե մենք հեղափոխություն չանենք վերևից, հեղափոխությունը կանեն ներքևից։ Վարան մեր Մկրտչյան կարգ։ Հիմա համակարգ։ Նախևառաջ 91 թվականին այդ վեճը սկսվեց։ Երբ որ մենք եկանք իշխանության, մենք օգտվում ենք Խորհրդային Միության սահմանադրությունից, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը Գերագույն Խորհրդի նախագահն է, պարլամենտի նախագահն է։ Ես վարչապետն էի, նախագահ չկա։ Այսինքն նորից վարչապետական համակարգ է, ինչու՞ չկա։ Որտեղ Խորհրդային Միությունում նախագահի դերը կատարում էր Կենտկոմի առաջին քարտուղարը։ Քանի որ մենք հրաժարվեցինք Կենտկոմի առաջին քարտուղարից, ստացվեց մի հատ թերի սահմանադրություն։ Եվ իմ ու Լևոն Տեր-Պետրոսյանի հակասությունների մի զգալի մասը գալիս էր նրանից, որ սահմանադրությունով չեն լինում հստակացնել լիազորություններն ու պարտականությունները, եւ վեճեր էին առաջանում կառավարության եւ պարլամենտի միջեւ։ Եվ այդ ժամանակ հարց առաջացավ, որ մենք անցնենք պարլամենտական հանրապետության, այսինքն նոր սահմանադրություն գրենք, կամ այդ սահմանադրությանը փոփոխություն դնենք, թե նախագահը։ Մի մասը գտնում են, որ նախագահը, ես որպես վարչապետ, ես էլ երկրի ունեց ազգային ժողովում, ես նաեւ այն ժամանակ քննարկում եմ, որ վարչապետը լինի նաեւ պատգամավորը։ Ես ասեցի, որ լավագույնը իհարկե պարլամենտականն է, բայց մեր կուսակցությունները դեռ ձևավորված չեն, եկեք անցնենք նախագահականի ժամանակավոր, մինչև որ կուսակցությունները կձևավորվեն, հետո կանցնենք պարլամենտական։ Բայց տարիների ընթացքում ոչ թե կուսակցությունները զարգացան, ընդհակառակ, կամաց-կամաց կուսակցությունները փչացան, նորից դա գալիս էր ընտրությունների կերտիկներից։ Երբ որ մարդիկ համոզվեցին, որ ընտրությունների միջոցով հնարավոր չի, նայ, երիտասարդը, որ դառնում է գիտնական, իրան որտեղ հետաքրքրում է գիտությունը, ասենք ֆիզիկոսները հետաքրքրում են ֆիզիկան, բայց ինքը ուզում է այնտեղ դառնալ տեխնացու, դոկտոր, չէ՞, ուզում է առաջ գնալ այդ աշխարհը։ Նույնն էլ եթե մեկը քաղաքականությամբ զբաղվում է, իրան հետաքրքրում է քաղաքականություն, ազգային հարցերը, բայց ինքը ուզում է այնտեղ առաջ գնալ, դառնա պատգամավոր, դառնա քաղաքապետ, դառնա նախագահ, վարչապետ, նախարար, այդ ճանապարհը փակ է։ Այսինքն քո շնորհքի եւ ընտրությունների միջոցով դու դրան հասնել չես կարող։ Դա մար լավագույն երիտասարդները բան սկսեցին կամաց-կամաց կուսակցությունների ձեռք դար։ Կուսակցությունները չեն կարողանում, դիմադրի կուսակցությունը երբևից է, նույնիսկ 90% այն ապակեր չեն կարող ապահովել իշխանություն։ Եվ տեղի ունեցած քաղաքական դաշտի դեգրադացիա, որ առաջ երկին կապող կուսակցությունների։ Դաշնակցությանը հեշտ, որտեղ դաշնակցությունը եւ երկար տարիների ավանդույթներ ուներ եւ նաեւ սփյուռքի հետ է կապված։ Միասնական մի հատ կառույց է, իրան կարողանում են պահպանել։ Մյուս կուսակցությունները սկսեցին քամպել։ Եվ շատ հայտնի կուսակցություններ, որոնք որ մեծ դերակատարություն ունեին նոր անկախ Հայաստանի պատմության մեջ, ուղղակի դուրս մնաց։ Իսկ եթե կուսակցություններ չկան, դու նախագահական կդարձնես, իսկ նախագահական դե պարլամենտական նույնն է։ Ես հիմա ինձ համոզված չեմ։ Հիմա ի՞նչն է ճիշտ։ Այս պարլամենտականը շտկել եւ ասել, որ սա լավ է, թե հետակառակը հիմին անցնել, այնտեղ կատարելագործել, էլի հարց։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ համակարգի զարգացումը քաղաքական կախված է ոչ միայն սահմանադրությունից, այլ կախված է քաղաքական կուսակցությունների զարգացումից, իսկ քաղաքական կուսակցությունների զարգացումը կախված է ընդդրությունների մակրությունից եւ նաեւ ժամանակից։ Որտեղ այդ եվրոպական շատ երկրներում գրված օրենքներից բացի կան բազմաթիվ չգրված օրենքներ, ավանդույթներ քաղաքական, որոնք ձևավորվել են տասնյակ, հարյուր տարիների միջոցով, այսինքն ինչ որ ճանապարհ կա, որը պետք է անցնել։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, այսօր այստեղ հնարավորություն եմ ձեռնում ես ձեր հետ հանդիպման։ Դուք ասացիք, որ Նիկոլ Փաշինյանը վատ մենեջեր է, չեն հաջողել բոլոր ոլորտները, դա գրեթե բոլորը արձանագրել են,
Դուք ինչ կասեք, երբ որ դուք լինեք ապակայում վարչապետ, դուք ինչ կասեք մարդկանց, որ մարդիկ հավատան, որ դուք եք այդ լավ մենեջերը եւ կարող եք թեկուզ այդ կարճ ժամանակատում ժամանակավոր կառավարության ժամանակ հաջողել եւ կառավարել երկիրը, տանել իր դրամաբանական շարունակությունը։ Եվ մի թեստ կա շրջանառվող, որը շատ է պատտվում եւ ազդում է ձեր վարկանիշի վրա, դա իշխանություններն են այդ թեզը շրջանառում, որ նախնին երկու նախագահները ազդեցություն ունեն ձեր վրա եւ ոչ միայն ձեր վրա, ընդդիմության բոլոր ուսակցությունների եւ ընդդիմադիր դաշտի վրա։ Դրա հետ կապված ինչ կասեք մարդկանց։ Իհարկե ես այդ թեզը կերպ չեմ հավատում։ Առաջինը ինչ պետք է ասեմ ժողովրդին՝ մի տարի։ Մի տարվա ընթացքում հնարավոր է դնել որոշ գործառույթների սկիզբ, կարելի է որոշ կեղտոտված մասեր մաքրել, բայց շատ առաջ մի տարում հնարավոր չի գնալ։ Այդ դեպքում հարցի առաջանում, իսկ ինչու ինձ առաջարկեցին միասնական թեկնածու։ Պահանջները, որը ձեռված էին, հետևյալը էին. Գտնել մարդու, որը ունի որոշակի փորձ, ըստ որում ճգնաժամային փորձ, այսինքն ճգնաժամելի ժամանակ կառավարելու, ես բավարարում եմ այդ պայմանին ըստ մյուսների կարծիքի, սկսած 93-ի վարչապետությունից, 92-ի ծանր վիճակում պաշտպանության նախարար լինելուց եւ այլն եւ այլն։ Այսինքն ուրիշները դուրս կապել են, ուրեմն երևի ես դուք եմ դրել, որ այդպիսի ապացույցներ ունեմ, չեմ կարող ասել, թե ես ամենալավն եմ, ես կանեմ, ուղղակի ցույց է տալիս, որ այդ փորձը կա, կարելի է օգտագործել։ Եվ ինչ վերաբերում է ազդեցությանը, ես հասարակական մարդկանց ազդեցության տակեմ, ես դիտեմ մարդում ազդում եմ գրքից, կինոյին նայեմ, ազդում եմ կինոյից, եթե խելոք մարդկանց խոսում եմ, ազդում եմ իրանից, հիմարից էլ եմ ազդում, նախագաների հետ ես խոսում եմ, նախկին վարչապետների հետ խոսում եմ, ամեն մեկը ունի ունիկալ փորձ։ Լսել մարդկանց, դա չի նշանակում ընդգնել իրենց ազդեցության տակ։ Ըստ որում, եթե դու միշտ մի մարդու ես լսում, դու իր ազդեցության տակ ես։ Երբ որ դու հազարավոր մարդկանցից ես խոսում, դու ազդեցության տակ ընդունել չես կարող, որտեղ հազարավոր տարբեր մտքեր են գալիս։ Դա շատ կարևոր է։ Նույն ձևի օրինակն է պետությունները, ասենք Գերմանիան, բան, իրանք գազը որ ստանում են, իրանք հարց են դնում, որ պետք է մի քանի երկրից ստանանք, եթե մի երկրից ստանանք, կախման մեջ։ Եթե մի քանի երկրից է, արդեն անկախել։ Հա, ես խոսում եմ բոլորի հետ, վիճում եմ հետները, իրանցից մի բան սովորում եմ, իրանք էլ ինձանից են ինչ-որ մի բան սովորում, դա շատ բնական բան է։ Բայց չկա իրավիճակ, որ ինչ-որ մեկը մի հատ հեղինակություն ինչ-որ մի բան ասում է, եւ դու բացասան։ Ես հիշում եմ Քելբաջարի օպերացիայից առաջ, երբ որ կոլեգիայի նիստեր քննարկում էին Քելբաջարի օպերացիան, ասենք հետախուզությամբ հետ ասեց, որ հնարավոր չի դեմը դոկտեր են կառուցել եւ այլն եւ այլն։ Սպառազինությունը ասեց, որ 120 մմ-անոր, 22 մմ-անոր բամերը արկել է կամ չեն հերիքում եւ այլն եւ այլն։ Մենք սկսեցինք հետազոտել այդ ամեն ինչը։ Հետազոտեցինք նորից։ Կոլեգիայի անդամների մեծ մասը դեմ էր, ես բոլորին լսեցի, բայց որոշում ընդունեցի ես։ Դու դի կարողանաս բոլորին լսես, բայց որոշում ընդունես դու։ Կառավարումը դա է նշանակում։ Եթե դու առանց ուրիշներին լսելու որոշում ես ընդունում, այդ որոշումները շատ թերի կարող են լինել։ Միգուցե լավ չի, որ ես ինքս ինձանից եմ օրինակ բերում, բայց ինձանից օրինակ բերել ավելի հեշտ է, որովհետև լավ հիշում ես։ Գրքից օրինակ բերեմ, կարող եմ մոռացած լինեմ։ Երբ որ մենք եկանք իշխանության, հեղափոխական իշխանությունից միշտ նախկին իշխանավորները վախենում են։ Ուրեմն կառավարությունում մեծ մասը նախին բաներ են, նախարարներ են։ Ես վարչապետ կառավարության նիստեր, ոչ մեկը ոչ մի ծրտուն չի հանում, այսինքն ոչ մեկը հետս չի դրում։ Ես ֆինանսների նախարարի Ջանուրյան կար, շատ բարձր կարգի ֆինանսիստ է։ Իրան առանձին կան չի ասի նայի, ասի ես ինձ չեմ համարում, որ հիմար մարդ եմ, շատ բան հասկանում եմ, բայց ամեն ասպարեզու, ամեն մի նախարար ինձանից ավելի շատ բան ունի։ Եթե դուք իմ հետ չվիճեք, մենք ապուշ որոշումներ կտրենք։ Բայց առաջին ժողովի ժամ, առաջին նիստի ժամանակ ինքը հետս պիկեց բոլոքան ջրերի գների վերաբերյալ, ես համաձայնվեցի հետը, նոր մյուսները հասկացան, որ վիճելը մահացու չի։ Եվ կառավարության նիստերում տեղին ունենում վեճեր։ Վերջնական որոշումը դու ես ընդունում, բայց եթե դու մարդկանց չլսես, դու միշտ սխալ որոշում կունես, այն ինչ որ պետք մտես։ Եվ երկրորդը, եթե դու բոլորին լսես ու չիմանաս ինչ անես, այսինքն որոշում չկարողանաս ընդունել,
դա էլ մյուս ծայրահեղությունն է, որ այդ դեպքում դու ոչ մի բան չես կարողանում։ Այդ տեսակետից հա ազդեցություն բոլորի հետ էլ խոսում են, բոլորի վրա ազդում են, բոլորն էլ ինձ դերն են։ Շնորհակալություն հաջորդակցություն։ Մարիան Ղարյան, պարոն վարչապետ, կարծում եմ շատ բարդ որոշում եք կայացրել մեր պետականության ներկայիս կարգավիճակում վարչապետի պաշտոնը ստանձնելուն համաձայնելու։ Բազմիցս երթերի ընթացքում և շարժման ընթացքում տեսել ենք ձեր տիկնոջը, ձեր տիկնոջ ներկայացումն ենք տեսել։ Հարցս հետևյալն է, երբ կայացրեցիք այդ բարդ որոշումը, եղել է նման դեպք, որ ձեր տիկինը ասի, Բազմին ջան, քեզ պետք է, հանգիստ մեր համար ապրում ենք, թե որոշումը եղել է միանշանակ։ Նախ եվ առաջ չեմ ասի, որ ես շատ մեծ ուրախությամբ եմ համաձայնվել այդ դրան։ Գիտեք, ես տեսնում եմ, կամ ես ասում 5-6 հոգի մարդ տեսնում եմ, որոնք որ այդ պաշտոնը կարող են ստանձնել, իրանք բոլորը աշխատում են մեկը մյուսի վրա գցեն, որտեղ իրանք հասկանում են ինչքան մահացել։ Եվ ճանաչում եմ տասնյակ մարդիկ, որոնք գաղափար չունեն, ինչ է նշանակում վարչապետ, և ուզում են դառնալ վարչապետ։ Մի ամսով, մի տարով, այն արդեն ես տարով ես վարչապետ։ Այսինքն դրա համար ընկալումը, այդ մարդկանց ընկալումը այն է, որ Վազգեն Մանուկյանը ինչ-որ մի բան շահեց։ Այն 5-6 հոգու ընկալումը, այն է, որ Վազգեն Մանուկյանը ինչ-որ մի բան կորցրեց։ Դրա համար տարբեր է մոտեցումը, նայած ով ինչ է հասկանում, ինչ է նշանակում գործը։ Ինչ վերաբերում է տիկնոջս, ինքը մինչև մեր հանդիպելը արդեն ինքը ազգային մարդ էր, որտեղ Ռաֆայել Իշխանյանի աղջիկն էր, և մենք քաղաքական հարցերում էլ իրար հետ վեճեր ունենք, բայց ինքը երբեք չի հրաժարվի, որ ես կամ ինքը կամ մեկ ուրիշը գնանք լավեր ենք քաղաքական, իր համար դա ինքը համարում է դա նորմալ բան, և կանայք միակ ուրիշ հատկություն ունեն, որը տղամարդկանցից ավելի բարձր է, դա անզիջողություն։ Օրինակ քաղաքականության մեջ կան այդ երկու գոտը, որ մի կոշիկի մեջ դրեց, էլ չես կարողանում։ Դրա համար քաղաքականությունների հեղափոխությունների ժամանակ կանանց դերը շատ մեծ է։ Տղամարդուն կարելի է համոզել, ես կարող ասեմ, ցա կարող ասեմ, ցա տղամարդը այնպես կոմպրոմիսներ փնտրող, ինը կմբուկնի չի քան։ Այնտեղ կանանցով դու գնացեք առաջ, մենք ձեր հետ ենք գալիս։ Զարմանալի չի, որ հենց քին տվեց, չէ՞։ Նախ շնորհակալություն այս հնարավորության համար, պարոն Մանուկյան, կարող եք խոսել ձեր և Ռոբերտ Քոչարյանի վերջին հանդիպման մասին և ինչ հեռանկարներ կան ազգը և հայրենիքը փրկելու պայքարում։ Երբ որ Ռոբերտ Քոչարյանը նախագահ էր, մենք իրար հակառակ ոտքերով, ես ամենաուժեղ քննադատներից մեկն էի։ Չնայած մինչև այդ մենք իրար շատ մոտիկ ենք պատերազմի ժամանակ։ Ես Հայաստանի պաշտպանության նախարարը, ինքնայինտեղ Արցախում պաշտպանության կոմիտեի նախագահներ, մենք շատ լավ իրար հետ համագործակցում էին, բայց երբ որ իր հետ նախագահ հենց առաջևորվանից մեր մոտ բեջեր է տան և մենք։ Բայց ես առաջի անգամ Ռոբերտ Քոչարյանին պաշտպանեցի, երբ որ իրան ձերբակալեցի։ Եվ միգուցե իր համար էլ անսպասելի, որտեղ այն ինչ որ կատարվեց իրար և աջակցելովի դեպքում։ Այսինքն այն մարդկանց նկատմամբ, որոնք պատերազմում տեքստներ դրում են ունեցել, ու միանգամից արդեն հոտը գալիս է, որ սա Ղարաբաղի հետ կապված է, և անձնական մեր չկամությունը, վրեժությունը։ Դրանից հետո, երբ որ ինքը բանդում չի եղել, մենք իրար հետ հանդիպել խոսացել ենք, իսկ ինքը բավականին երկար մնաց բանդում։ Վերջի անգամ հետը խոսացել եմ երեք հեռախոսով, ինքը Մոսկվա պիտի թռներ, հեռախոսով խոսեցի, իրար հետ համեմատում էինք Արցախի լուծման տարբեր մի քանի նախագծեր, որոնք այն մինչև Մադրիդյանը, ամենասկզբում Փուլայինը և Լավրովի նախագծերը հեռախոսով իրար հետ քննարկել են։ Դա հեռանկարների վերաբերյալ է։ Ո՞ր հեռանկարը։ Ազգի և հայրենիքի քննարկելու պայքարը։ Ուրիշ ճանապարհ չկա։ Հաջորդ։ Ես չեմ ուզում հարևանների մասին խոսել, որ հետևում եմ ինչ կատարվում Ուկրաինայում, այսպիսի մի բան կատարվեց, երբ չկարողացան փոխել իրավիճակը, ու հիմա
բավականին ծանր վիճակով, որի լուծումը ես փոքրիկ որ նայում եմ չեմ տեսնում։ Չի կարելի այս հարցերը չի կարելի փոխել որ գնան։ Պետք է շուտ լուծեն։ Ես կարծում եմ մենք սխալ ենք։ Հենց կապիտուլյացիան ստորագրեց առաջին շաբաթում պետք է հարցերը լուծվեն։ Իշխանությունը պետք է փոխվեր հենց առաջին հարցերը։ Դուք Երանի ասացիք մեր երիտասարդին։ Մի փոքր հետ պահեք։ Ասացիք որ Երանի, որ երիտասարդ եք, բայց ասեմ որ այդքան է Երանի տալու չէ, որովհետև շատ մեծ պատասխանատվություն թողեցիք մեր սերունդի վրա, շատ մեծ։ Այն Երանի կլինի տալու այն ժամանակ, երբ մեր սերունդը Փարքով կասնի երկու ճամփեն, չի լինի անգրագետ, դավաճան, կլինի միայն հայրենասեր և կարող։ Հիմա հարց եմ ուզում տալ ձեզ, ուզում եմ ասել, որ պարոն Մանուկյան, բոլորս պետք է անգերս լինենք, մենակ անգերս լինելով կարող ենք հաղթահարել այս բոլոր դժվարությունները։ Պետք է ժողովրդին ասենք մեր անցած ճանապարհի ու մեր սխալների մասին։ Եթե մենք ժողովրդի հետ մեր սխալների մասին չխոսենք, իրենք չեն հավատալու, ոչ մեկի, որովհետև շատ բաներ են տեսել։ Հիմա հայրենիքի փրկության շարժման մասին եմ ուզում ասել, որովհետև շատ մարդկանց են տեսնում մեր կողքին, որոնք երևի թե հայրենիք բանը անգամ ասելու իրավունք չունեն, բայց մենակ հայրենիք բանը են ասում, չեն ուզում խոսել իրենց սխալների մասին։ Պետք է խոսել մեր սխալների մասին և խոս տանք մեր ժողովրդի, որ իրենք էլ երբեք չենք խաբվելու և միայն այդ դեպքում ժողովուրդը ոտքի կելնի և այս դավաճանին կհերացնի այդ բաշտը բարձր հաթորից։ Նաև մի հարց անձամ ձեզ, պարոն Մանուկյան, Գետաշենի հետ կապված, շատ մարդիկ ինձ հարցնում են, ասում են, Անդրանիկ Մարկարյանի տեսահողերն ենք հավատացել, որ Վազգեն Մանուկյանը Գետաշենն է դավաճանել է և հասնել է Թուրքիային։ Ուզում եմ հիմա դուք, չգիտեմ քանի անգամ եք անգերտես հարցին պատասխանել, այս ֆորմատով թե առհասարակ, բայց ուզում եմ մեկդ միշտ այնպեսի պատասխան տալ, որ մարդկանց մեջ այս հարցը չմնա։ Այդպեսի պատասխան գոյություն ունենալ աշխարհում չի կարող Facebook-ի դեպքում։ Առաջին է, որ Երանի եմ տալիս երիտասարդության, իսկապես Երանի եմ տալիս, այն, որ մենք ձեզ պրոբլեմներ ենք թողել, բացակ պրոբլեմներ դուք ինքն ենք ստեղծել, 18 թվին, պրոբլեմները շատ ավելի քիչ էին, ասինքն ունքը դզելու փոխարեն տվեցիք աչքը համեսին, ես ձեզ ուղղակիցություն եմ, այլ ընդհանրապես նոր սերնդին, մյուս կողմից էլ շատ լավ է, որ դուք խնդիրներ ունեք, ո՞ւմ պետք է առանց խնդիր։ Նպատակ պիտի ունենաս, խնդիր պիտի ունենաս, ամեն սերունդ իրա խնդիրը ունի։ Մենք ունենք մեր խնդիրը, մենք 60-ական թվականներից, 65 թվից, երբ որ 50-ականը նշվեց ցեղասպանության, սկսին ձևավորվել Հայաստանում գաղտնի կազմակերպություններ, ու մենք նպատակներ ունեինք, մարդիկ բանդեր անցան, բան անցան, ինչ-որ մի բան ուզում էինք անենք և բավականին մեծ բան արեցինք, և անկախություն տվեց, և անկախությանը կարողացանք նպաստել և պատերազմի հաղթանակին, հիմա ձեր հերթն է, հիմա դուք բան։ Ինչ վերաբերում է սխալներին, դե իհարկե բոլոր ես էլ օրինակ ինձ մասին ասես, երևի օրեկան մի երկու սխալ անում եմ, բայց սխալը, որը անդրադարձել է պետության վրա և ընդունավոր է եղել, դեն սխալին կողմին չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է այն մարդկանց, որոնք որ իմ նման կամ ինձանից ավել, կամ ինձանից պակաս պաշտոններ են ունեցել և մեղադրվում են որոշ բաների մեջ, մեղադրանքները կարող է ճիշտ լինեն, կարող է սխալ լինեն, բայց ես կողմնակից եմ, որ իսկապես մարդիկ, եթե մի բան ասել են, ներեգություն ասեն, ասեն զղջացել են, գնան առաջ։ Բայց մի բան ասեմ համաշխարհային փորձից։ Ես հրա չեմ տեսել մի քաղաքական գործիչի, որ ասի ես մեղավոր եմ։ Ոնց որ թե ընդունված չի քաղաքական գործիչների մեջ, չեմ մանում ինչու, բայց այդ բանը ես զգացել եմ։ Եվ երրորդ հարցը, Գետաշենը, հա։ Անկեղծ ասել չեմ մանում, ինքը ինչու է այդ բանը ասել,
Չնայած մոտավորապես կարող եք պատկերացնել։ Նայ, Գետաշենի այդ դեպքերի ժամանակ, այդ Գետաշենը երկու էպիզոդ է, այդ էպիզոդի ժամանակ, որի մասին խոսվում է, ես վարչապետն եմ եղել հանրապետության, մենք ապրում ենք Խորթային միությունում։ Խորթային միությունը մի հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Երբ որ շարժումը մեր սկսվեց, նույնանման շարժումներ սկսվեցին մեր Բալտիկայում, մի քիչ չեն գալիս, որտեղ բան։ Մեր Բալտիկայում եւ այլն, բայց Հայաստանի շարժումները մեկ էլ հասան 100,000 մարդ։ Խորթային միությունը բանակ մցրեց Երևան։ Մենք երեկոյան ուշ Ղարաբաղ կոմիտեի մեր տանն էինք, կանխագուշակում էինք, ասում էինք, վաղը երևի ժողովուրդը կվախենա դուրս չի գա։ Բոլորը դուրս եկան փողոց, այն Բաղրամյանի գրողների միության մոտ գրքերը շարել էին, Լենինի հատորներ, բաներ, թերթեր, որ տես լոյալ ենք ու պարկել էին վրա, որ տանկերը իրանց վրայով չանցնեն եւ այլն։ Եվ Գարբաչովը չհամարձակվեց կամ այնքան լավ եղավ, որ չօգտագործեց բանակը քաղաք բնակչության դեմ։ Զուգահեռ նույն դեպքերը կատարվում էին Չինաստանում Տյանյոմին հրապարակում, որտեղ պենսիա ու բինը կարգադրեց եւ տանկերը մտան երիտասարդներին լրջելով, ինչ կամ զոհկա, ես չեմ էլ իմանում։ Տյանյոմինում լրի ուրիշ ձևի հարցը լուծվեց։ Դրանից հետո ամբողջ Խորթային միությունում սկսվեցին մեծ շարժումներ, որտեղ իրանք տեսան, որ չի պատժվում շարժումը։ Հենց տեսնես, որ բան չի պատժվում, դու ես անում։ Եվ ինչ որ տեղից հետո Գարբաչովը հասկացավ, որ պետքա պատժել, որ վախացնի ժողովուրդը։ Դեպքեր եղան Թիֆլիսում, Զոհեր եղան, ոչ մի նշանակություն չունեցան, Վիլնուսում դեպքեր եղան, ոչ մի նշանակություն չունեցան։ Նույն ձևի մենք սպասում ենք, որ մեզ ինչ-որ տեղ հարված է կստանալու։ Այդ հարվածը հենց Խորթային միությունը կատարեց բան Գետաշենի Շահումյանի շրջանում։ Խորթային միության բանակի դեմ կռվելը ուղղակի անիմաստ էր, բայց մերոնք մեր տղաները գնացին դիմադրություն ցուցաբերեցին, բայց լուրջ պատերազմ հայտարարել Խորթային միության բանակին եւ հաղթել ուղղակի հնարավոր չէ։ Ես ուղղակի գնացի Գարբաչովի հետ պայմանավորվեցի, խոսեցինք, ինչ որ դարբացություն հանեցին, բայց այդ դեպքերը մնացին։ Այսինքն միշտ պետք է հիշել, որ մենք այն ժամանակ գտնվում էինք Խորթային միությունում, Խորթային միությունում կար միայն մեկ բանակ, դա Խորթային միության բանակն էր, եւ այն բանակն էր, որից վախենում էր Միացյալ Նահանգները։ Եվ երիտասարդներին բրդել պատերազմել Խորթային բանակի հետ, դա կլներ պրագմատիզմի ամենահիմար լուծումը։ Բայց կան երիտասարդներ, որոնց դա չէր կարող։ Հիմնականում նամանավան նրանք, ովքեր որ բանդերից նոր էին դուրս եկել, դիսիդենտները, հենց անդրանիկները էր այդպիսին բան, չէ, իրանց համար Խորթային միությունը թշնամի էր, իրանք ամեն ինչով։ Ես տեսել եմ Կայարանի դեպքերից հետո, երբ որ 10 հոգի, կարծեմ 10-11 հոգի ռուս զինվոր զոհվեց Երևանի Կայարանում, հետո արդեն սկսվեց բանը, ես տեսնում եմ, ոնց Պետերի վրա ապրճանակը ձեռը գնում էին իրանք, այսինքն այդպիսի երիտասարդներ մեր մոտ կար, բայց դա ճանապարհ չէ, դա պետք է լուծել ուրիշ ձևով։ Եվ հետո զարմանալի է, մի մարդ, որ այդ կամ բանակը կառուցել, այդ կամ բանը վերջին իրան մեղադրես, որ ինչ ունի Գետաշենը փոխել, ես այդ տրամաբանություններ չեմ հասկանում, էլ տաքսուվարողների, որտեղ հիմնականում ինձ ասում են տաքսուվարողներ են դրանից։ Շնորհակալություն, այս կողմում հարցում ենք։ Հարգելի պարոն Մանուկյան, առաջին անգամը չի, որ ինձ հնարավորություն են ձեռնվում ձեզ հետ հանդիպել այս ֆորմատով, ինչի համար շատ ուրախ եմ և պիտի նշեմ, որ շատ հաճելի է ձեզ լսել։ Պարոն Մանուկյան, երևի դուք էլ նկատել եք, որ մեր հասարակության մեջ կա ներքին պառակտում, լարվածություն, և դա առավել ցցում է երիտասարդության շրջանակներում։ Երբեմն մեր և մեզ հասակակից շատ այլ հայ երիտասարդների մեջ տարակարծությունները հասնում են ծայրահեղությունների։ Ինձ հետաքրքիր է, դուք որպես վարչապետ, ինչ միջոցներ եք պատրաստ կիրառել այդ լարվածությունը հաղթահարելու համար։ Շնորհակալություն։ Չեմ կարող, իհարկե դա մտնում է վարչապետի ժամի մեջ, գործառույթների մեջ։ Գիտեք, երիտասարդների մեջ հակասություն մեջ պետք է լինի, բայց միակ հակասություն զգացվում է ազգային մտածող երիտասարդների և սորոսական տիպի մտածողների մեջ։ Սորոսական տիպի մտածող երիտասարդների մեջ կան այդպես են մտածում, որտեղ դա ձեռնդու է, այսինքն իրենք գրանտ են ստանում, բայց շատ երիտասարդներ կան, որ անկեղծ են այդպես մտածում։ Ես
ճանաչում եմ երիտասարդների, որ իսկապես իրան գտնում են այդ մարդ, ես էլ եմ ող մարդ հյուրավորների բաների, բայց ավելի չի ունի իր չափը, իր ձևը և եթե չի հակասում ազգային։ Վեճերը կարող են շարունակվել անվերջ, բայց եթե դիտավորություն կա, իրեն դիտավորություն կա ոչնչացնել մեր պետությունը իրանց տեսակետը թելադրելով այդ մյուս բանին, դա արդեն թշնամություն։ Պետք է գտնեն արմատները եւ այնպես անել, որ այդ արմատները անընդհատ չսնուցեն եւ չճացնեն մեր երիտասարդության։ Ես կարծում եմ նորից երիտասարդության դասիրակության ամենակարևոր բանակարգությունն է, դպրոցից ստացած կրթությունը, որից հետո նորից կարող են երիտասարդները տարբեր բաներ մտածել։ Ես դեռ որ խոսում եմ, ասում եմ երջանկության մեջ մտնում եմ անպայման, որ մի հատ դժոր մեծ գործի ծառա ես չէ, բայց աշխարհում շատ մարդիկ կան, որ ոչ մի մեծ գործեր չեն ծառայում, իրանք իրանց կյանքով ապրում են ու երջանիկ են։ Իրանց համար իմ ասածը նույնիսկ հասկանալի չէ, թե ինչ է նկատի ունեցել։ Այդ տարբերությունը տեսակետների դեպքում։ Հիմա ճշտամտությանը հասնում, որտեղ իրանք իշխանությանն են եւ փորձում են թելադրել իրենց տեսակետը բոլորին։ Այդ դուք եք որակ իշխանությանը, դուք աշխատեք համոզել դպրոցների միջոցով, բայց պետք չի մարդկանց ջարդել, թող իրանք էլ տենց մտածեն։ Իրանց գործ։ Չի կարելի բոլորը նույն ձևի մտածեն, ուղղակի հնարավոր չի։ Մի քիչ եթե հետևը չկան օտար ուժեր, եթե հետևը չկա չարություն, տարբեր մտածելուց վնաս չկա, բայց միասնական միակ մտածողություն պետք է ձևավորի դպրոցը, որից հետո մարդ արդեն ազատ է ինքնուրույն ոչ ուզում մտածել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հանդիպման համար, Պարոն Մանուկյան։ Հարցս վերաբերվում է հենց մեր բուն գործողությանը։ Եթե մենք հաղթանակ տանենք, մենք բոլորս հաղթանակ տանենք, այս հեղափոխությունը բերենք, ինչպիսի տնտեսական կառավարման մոդելով ենք մենք կառավարելու ժամանակավոր, այս ճգնաժամային մոդել, ինչպիսի մոդել ենք մենք կիրառելու, հարցս ավելի կոնկրետ ասեմ, ուրեմն բոլորի համար էլ գաղտնիք չի, որ մեր տնտեսությունը գտնվում է շատ վատ վիճակում և արդյունքում նաև ռազմական ոլորտն է գտնվում շատ վատ վիճակում, ռազմական ոլորտն է պետք է տնտեսության հիմքերի վրա կառուցվի։ Տնտեսական կառավարման մոդելներից ես մի մոդել ասեմ, մոբիլիզացիոն կառավարման մոդելը գոյություն ունի, ըստ որի պետությունը, այսպես ասած, հրամայում է մասնավոր թե հանրային մարմիններին, ընկերություններին, որպեսզի նրանք աշխատեն որոշակի ոլորտներում և կառուցեն, ստեղծեն որոշակի նյութական արժեքներ, որոնք որ անհրաժեշտ են տվյալ պահի պետությանը։ Ինչ եք կարծում, կիրառելի է արդյոք տվյալ մոդելը և ինչպիսի մոդել տնտեսական կիրառելի։ Ես չեմ կարծում, որ ներկա պայմաններում մոբիլիզացիոն մոդելը աշխատի։ Գիտեք, մեծ պետությունը մեկ է պատերազմաբանը և կարգադրում են, ասենք թե մինչով սարքավորում պատրաստող գործարանը սկսում է ականներ պատրաստել կամ չէ հիմա դանակ պատրաստել կամ բան։ Մենք այդպիսի ժամանակաշրջան անցանք, 88-ի շարժումը, որ սկսվեց, տարբեր գործարաններում սկսեցին սարքել տարբեր ձևի զենքեր, մոբիլիզացիոն մինչով միան բանկը։ Ես որ վարչապետ էի, առաջի հրամանները, գաղտնի հրամանը, դա ռազմաարդյունաբերական համալիրի ստեղծումն էր և կարգավորում է գործարանների պատրաստում։ Այժմ հարցը երկու հարց կա։ Մի հարցը ֆինանսական հարց է, որտեղ սոցիալական հարցերը ավելի շատացել են, իսկ բյուջեն չի լցվում, փորձ է կատարվում իշխանությունների կողմից երկու ձևով դարձել։ Մեկ բարձրացնելով հարկերը, բարձրացնելով ակցիզները, բարձրացնելով տարբեր վճարները, երկրորդը դրսից բարդ վերցնել 750 միլիոն դոլար իրանք վերցրեցին։ Սկզբունքային տեսակետից երկու բան են պետք անել։ Նախորդ իսկապես հիմիկվա սոցիալական հարցերը լուծել այդ տարբեր այդպիսի գումարներով և հիմքերը դնել նոր տնտեսության։ Այդ նոր տնտեսության հիմքերը, որոնք պետք է լինեն, տնտեսակետները դեսուր հավաքում են, վեճեր են գնում, որտեղ լավագույնը կլիներ սպառողական սպառումը խրախուսելու փոխարեն առաջարկը ստանալու։ Սպառողականը դառնալ ինվեստիցիա, դրա կողմնակից է նրան բագրացան։ Բայց մյուս մարդիկ, որոնք որ բարձր մակարդակի տնտեսագետներ են, նրանք գտնում են, որ ներկա պայմաններում դա հնարավոր չի լինի, այսինքն այդ վեճերը շարունակվում են մոդելից։
նաեւ օրինակի կամյան որոշակի մոդել։ Իշենք որ առաջին տարվա ընթացքում հիմնականում պետք է լուծել հերթական հարցերը, բայց պետք է փորձել նաեւ հիմքերը դնել ապագա դրսի։ Պարոն Մանուկյան, հարցս հետևյալն է։ 2018 թվականին երբոր տեղի ունեցավ հեղափոխությունը, ասեմ միջազգային, հավշյայեր թե գունավոր հեղափոխություն էր։ Ես բարբերությունը լավ չեմ իմանում։ Բացատրեք, ես էլ իրացում։ Ոչ բռնի իրանց ասելու, երբ որ ժողովրդի անկոպա, իսկ գունավոր հեղափոխությունը, երբ որ երրորդ ուժ կա, այսինքն օտարիտարացին ուժեր գոյություն ունեն, բարոն դժվար է դեպի տարբերելը։ Դա այդպիսի սահմանում չէ իմանում, մենք հարցը։ Այսինքն երբ որ հաշվի առնելով 1910 թվականին, երբ որ Լենինին փորձեցին Սարական Ռուսաստանը փորձանելու, 2004 թվականին Հորաստանը, իսկ հետագայում Ուկրաինան, իսկ հիմա արդեն Բելարուսիայի ուղղությամբ աշխատում։ Ես կարծում եմ, գիտեք, ես այդ սահմանման հետ այնքան էլ համաձայն չեմ, ցանկացած գույնավոր հեղափոխ, ցանկացած թավշյա հեղափոխության հետևից կանգնած է գույնավոր հեղափոխություն։ Եվ բոլոր այդ հեղափոխությունների հետևում ինչ-որ ուժեր կանգնած։ Ես չեմ տեսնում, որ առանց ուժի այդպիսի բան լինի։ Եթե դրսի ուժի միջամտություն չլինի, շատ արագ դրանք մարում։ Ես դրա համար այդպիսի տարբերություն չէի դնում, այդ սահմանում առաջի անգամ եմ լսում, միակ դեր եք նայել։ Բայց կարծում եմ, որ այդ սահմանում հետ այնքան էլ համաձայն չեմ։ Ինչքան ես օրինակ տեսնում եմ, Լենինի օրինակ հետ համաձայն չեմ։ Լենին չի գործուղեցին, որ ինքը քանդի Ռուսաստանը։ Լենինը ուզում էր գալ, որ հեղափոխություն անել, գերմանացիներին էլ ձեռնտու էր, որ Լենինը Ռուսաստանում հեղափոխություն անի։ Շահել համընկան, իրան փոխտրեցին, որ ինքը գա հեղափոխություն անի, այսինքն նեն չի, որ գերմանացիները օգտագործեցին Լենինին, Լենինը օգտագործեց գերմանացիներին, դա փոխադարձ Հա՞։ Լենինին դա չէ հետաքրքրում, իր նպատակը ազգայինն է չէ։ Երբ ինքը հոսքեցին։ Դա միաժեքա, ստունում ես կարծում եմ, որ ոչ թե իրան բարձել են, որ ինքը այդպիսին լինի։ Ստեղ դրսի ուժերի և իր ցանկությունները համընկել են բոլորին։ Որտեղ իրա հին հոդվածները, որ կարդա, վերաբերվող Արցախի հարցի, Հայաստանի զարգացման հարցի, ինքը նույն բաներն ասում, ինչ որ հիմա է արել։ Մոտավորապես նույն բաներն անում։ Եվ հետաքրքիր որ մարդիկ գնացին քվեարկեցին իրան առանց ծանոթ լինելու, թե ինքը ինչ են իրանից ներկայացնում։ Այդ մի բանն էլ է սահմանալի, էլի ժողովրդավարության մեջ, նամանավանդ մեր մոտ։ Երբ որ աղջկան ամուսնացնում, ինձ մի հատ 10 անգամ ստուգում ես դիմացի ընտանիքը, ինչպիսի ընտանիք է, ոնց է, եւ այլն եւ այլն։ Բայց որ նախագահ ես ընտրում կամ վարչապետ, այ ինչ լավ ժպտաց, ինչ ասեց իրենի ժողովուրդը, ինչ լավ մարդ։ Հարակալություն, Պարոն Մանուկյան, մի հարց ունենք, որը ընթերցեմ, դրան պատասխանեք, լավ։ Ուրեմն հարցը տվել է Սալվի Պոշկեզենյան Սեպոյանը, պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը ինքնակամ չի հեռանում, նա բռնատիրական միջոցներով փորձում է լրացնել, ինչ գործիքներով պետք է կարողանանք հեռանալ պարտադրողներան։ Հա, բացառիկ երևում է, որ ինքը կամավոր չի գնա, ու պատճառները երկուսն են։ Նո այն ինչ-որ դեսի մակարդը դիվարկը։ Առաջին ինքը վախենում է իր անվտանգության համար, անվտանգությունը միայն ֆիզիկական է, անվտանգություն դատարան և այլն և այլն։ Եվ երկրորդը, դա մարդկանց միատ խումբ է, որը կյանքում իրանք քիչ էին ասում, որ լվացքի մեքենայի կրեդիտը չէին կարողանում վճարել, հիմա սամալյոտներում են, տվյակներում են ապրում, պարգևատրում են իրար, բյուջեն ծախսում են, այնպես որ ոչ մեկը չի հասկանում, որ գումարը ուր է գնում, իրանք դրանից տենց չեն հրաժարվում։ Դրա համար ժողովրդի ցածում այնքան մեծ պետք է լինի, որ պետական կառույցները արդեն սկսեն չենթարկվել իրեն, այլ ենթարկվեն ժողովրդի կամքին, ուժայինները և մյուսները։ Այդ դեպքում ինքը ուղղակի չի կարող են ես մի անգամ օգտագործեցի միտք, որ կարող է լինել ապստամբություն, հեղափոխությունները նախապատրաստվում են։ Ապստամբությունը սովորաբար չի նախապատրաստվում։ Ժողովրդը, երբ որ հավաքվում է, ինքը կարող է գնալ ապստամբության, դա կանխագուշակել չես կարող։ Շնորհակալություն ձեր հարցին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ նախ
հանդիպման հնարավորություն ընդեռնելու համար, այսպեսի մի հարց եմ ցանկանում տալ, շատ մասնակիցներ կանխատեսում են, որ Թուրքիան ու Ադրբեջանը Կարդանը կամ Ամրանը կհարձակվեն Հայաստանի վրա։ Ուրեմն հարցը երեք մասից է բաղկացած, նախ առաջին է, կարող ենք այնպես անել, որ չլինի այդ պատերազմը։ Երկրորդ այնպես, մեն հայ ազգը շատ պատերազմ է տեսել, սկսած Ավարայի ձեռքացած ճարտարապետով, և ունեցել է իսկական առաջնորդ, այնպիսի առաջնորդ, որ կարողացել է ճիշտ կառավարել այդ պատերազմը։ Հիմա երկրորդ հարցը այն է, կարող է լինել այդ առաջնորդը, և երրորդը, եթե լինի այդ պատերազմ, ովքեր կլինեն Հայաստանի դաշնակիցները։ Մի քիչ նման չի Տիկոսի հարցին։ Եկա, ասում են, որ կլինի պատերազմ, եթե պատերազմ լինի, ինչ պետք է անենք եւ այլն։ Բայց նայեք, ոչ մեկը չի կարող կանխագուշակել այդ պատերազմի մասին։ Շատ արագ սերընթաց աշխարհը փոխվում։ Առաջինը, զուտ Հայաստանը արդեն այն վիճակում է, որ ճիշտ է, Սյունիքի հարցը կա, բայց ընդհանրապես ասած Հայաստանը իրանք արդեն տնտեսապես կարող է ստերկացնել։ Ժամանակակից աշխարհում, եթե դու տնտեսապես կարաս մի պետություն ստերկացնես, պետք չի արյուն թափես դրա համար։ Այսինքն, եթե կա հեշտ ձևը, Նիկոլ Պաշինյանը եթե այստեղ է, հեշտությամբ իր միջոցով ստերկացնում է, նույն ձևով կարող շարունակել։ Բայց չեմ ճղտում, որ կարող է պատերազմ լինել, բայց դա արդեն կախված է շատ տարբեր խնդիրներից։ Դա միայն Ադրբեջանի ու Թուրքիայի հարցը չէ, իսկ Ռուսաստանի հետ իրանք ինչ հարաբերություն ունի։ Ոնց կլինի Միացյալ Նահանգների ու Պարսկաստանի, Իրանի հարաբերությունները։ Այսինքն այդ հանգույցը հիմա չի երևում, կարելի է կանխագուշակել, բայց որևիցե ապացույցներ, որ պարտադիր դա պիտի լինի, չէ, բայց քանի որ այս սա այն տարածաշրջանն է, որ ամեն օր պետք է կարող է լինել, ուրեմն ցանկացած նոր կառավարության հիմնական առաջխտիրը պիտի լինի բանակի վերակառուցումը զինում։ Դա ամենաառաջի հարցը։ Իսկ ես հիմա ոնց կարող եմ ասել, ես կարամ, դա չէ, ես կարող եմ այդ Լենինի ձեր ասած պես չեմ կարող ասեմ, ես դա կարի պարձել։ Կլինի դեպքերը, մարդիկ կհայտնում է, պատմությունը ինքը ծնում է մարդկանց, երբ որ պետք է լինի։ Խնդրեմ, լավ, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Մանուկյան, համաշխարհային ազդեցություն ունեցող կրթական կենտրոններում սովորող հայ ուսանողների ազդեցությունը Հայաստանի զարգացման գործում կամ բացակայումը, կամ չափազանց թույլը։ Որն է ձեր տեսլականը այս հարցի վերաբերյալ, ինչպես նաև արդյոք հեռախոսներ կան այս կենտրոնների հետ համագործակցության հասնելու, օրինակ կարող են վերել Սինգապուրի ազգային համալսարանը, որը համալսարանի ներսում ունի ԵԵԿ-ի համալսարանի ամբիոնը, համագործակցում են և Սինգապուրի ազգային համալսարանի աշխատակազմը և ԵԵԿ-ի համալսարանը։ Ես ինչպես հասկացեմ, որ ասում եք այն ուսանողները, որոնք դիմում են արտասահման սովորելու, դրանից ոչ մի օգուտ Հայաստանի չունի, կոպեկ եք ասել։ Դա ի՞նչ ասում եք, ես ասում եմ հասկացել։ Հա, կամ չունի, կամ չափազանցի։ Այդ մարդկանց կարելի է հասկանալ։ Իրանք գնում են ստանեն Օքսվորդում կամ Հարվարդում բանում սովորում են, բարձր աշխատավարձով լավ մասնագիտական աշխատանքներ կան, Հայաստան վերադառնում են, աշխատանք չունեն, ես այդ մարդկանց կարող եմ հասկանալ, բայց կարող է լինել պետական ծրագիր, մինչ այդ լույս ընկերություն իրանց տալիս էր ձրի էր տալիս, թե պատուր են գումար էր տալիս անհատույց, որ իրագնան սովորեն։ Շատ անգամ պետությունը կարող է իր վերավերցնի վարկավորումը և վարկավորման մեջ պարտավորություն լինի, որ ավարտելուց հետո 3 տարի աշխատի, ասենք թե Հայաստան։ Տարբեր պետական ծրագրեր կարող են լինել, բայց դու չես կարող սպասել, որ բոլոր մարդիկ կվերադառնան։ Ես հիշում եմ 60-ական թվականներին, հայերեն ոնց են ասում, պարաշկովը մետալուրգիա, ռուսերեն ասում են, որ մի խոսքով, պարաշկովը մետալուրգիա, ասենք դեպքում։ Դրա զարգացումը, որ սկսվեց, Ճապոնիան 2000 մարդ ուղարկեց աշխարհի տարբեր երկրներ, որպեսի սովորեն տեխնոլոգիան, վերադառնան Ճապոնիային սովորացնեն։ 2000 հոգուց միայն 200-ը վերադարձան, 1800-ը մնացին դեպի արտասահմանը, բայց այդ 200-ը հետիքեց, որ ինքը առաջավոր դիրքերի անցնեն։ Այսինքն բոլոր երկրներում այդպես է, դու երիտասարդների, որ ուղարկում ես սովորելու, դու երբեք երաշխիք չունես, որ իրանք կվերադառնան։
կամ դու պետք է բարձր աշխատավարձով աշխատատեղեր ունենաս, որ իրանք վերադառնան, կամ պետք է հետները պայմանագիր կնքես, որպեսզի դու բարձր ապահով ես իրանք հետ ինչ որ ժամանակ ստեղ աշխատել, կամ ուղղակի այնքան հայրենասեր պիտի լինեն, որ վերադառնան, բայց ինչքան էլ հայրենասեր ուզում եք լինի, եթե ինքը քիմիայի մի ասպարեզի մասնակետ է, իսկ այդ ասպարեզը Հայաստանում չկա, գա ինչ է անելու, դժվար է։ Շնորհակալություն, այս կողմում պարոն Մանուկյան հարցն եմ կարծիքով։ Իսկ հետո մտենակի ձեր սիգավորվանին ձերբերք եմ ենքոսի։ Երկրորդ հարցս, ցանկանում եմ ձեր հարցը լսել այդ դավաճանական ապահովության հաստատ կրկի այդ վերջին երկրորդների, ոչ թե ներելի և Ադրբեջանի նախաձեռնության ցնիկով նախաձեռնության ճանապարհ տալու։ Ինչու եմ այս հարցին պատասխան դել եւ ոնց է հնարավոր կանխել այս երկու։ Գիտեք, բանը սողացող ձևով մենք անընդհատ գործնում ենք Արցախի հետ, Արցախի այն կարգավիճակը, որը միջել է կա։ Օրինակ իմ բարեկամներից մեկը Ֆրանսիայից եկել է, պետք է ճանապարհորդվեն Արցախ, վիզային վերցրել է եւ այն ինչ տվեցի որպես արտասահմանցի, այսինքն անընդհատ ինչ որ դիմակի զանգ եք դեսպանատում, բազեն եւ այն եւ այն, այսինքն անուղղակի ձևով բանավոր պայմանավորվածություններով սողեսող Արցախը փորձում են Արցախի բանը գործել, բայց ստորագրել փաստաթուղթ, որ Արցախը կորցրել է իրան, որ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ է, այդպիսի բան ինքը չի կարող ստորագրել, որտեղ դա հակասում է ոչ միայն մեջ շահերի, իրանը համարդա կարևոր է, դա հակասում է առաջինը Ռուսաստանի շահերին, եթե չկա Արցախ, ապա չկա խաղաղապահ զորք այստեղ, իսկ Ռուսաստանի համար այստեղ խաղաղապահ զորք ունենալը ստրատեգիական նշանակություն ունի, դրան դեմ կրնեն նաև Մինսկի մյուս եղանախագաները, որտեղ իրանց համար շատ կարևոր է այդ ֆորմատը պահել, այսինքն Արցախի հարցը լինի, իրանք դրա շուրջը շարունակեն բանակցություններ, այսինքն դա միայն Նիկոլ Փաշինյանի ուզելով չի կարող։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ես մեկ հարց ունեմ կոմայն, որը հենց հստակ հիմա Սարգիս Դեգրմենջյանն է հարցը տալիս, ինչպիսի մարտահրավերներ կան Հայաստանի ներկա իշխանությունների հերացման գործընթացի մեջ։ Շատ լավ, երևի հարցը մարտահրավերն է, ուզում եմ հասկանալ ինչի նկատի ունեք, երկրի կայունության դժվարությունների հետ կապված։ Հա, հա, երկրի, նայած ոնց, նայեք, Ղարաբաղյան շարժման ժամանակ մենք դուրս էինք գալիս որտեղ միության դեմ, մի անգամ չենք մտածել, որ ինչ կարող է պատահել Հայաստանի մոտ, որտեղ մենք գիտենք, որ Հայաստանը մենք ռիսկի էինք գնում անձամբ, այսինքն կարող էին գնալ Ղարաբաղ կոմիտեն գնդակահարեին ու վերջացնեին, բայց Հայաստանի վնաս բերել չէին կարող, խորհրդային միության ապարտանելի մի հատ մաս էր, որ Հայաստանը կործանվել չէր կարող, բայց 56 թվի դեպքերի ժամանակ ես բոլոր գործողությունները կառուցելիս մտածում էին, ինչ ազդեցություն կունենա Հայաստանի վրա, կարող է պատերազմ սկսվի, օգտվեն ներքին պառակտումից եւ սկսեն պատերազմ, դրա համար ինչ կամ ասում են երկու երեկոյի մարդ պետք է ձեր կամ այսքան կամ են, հիմա ներկա վիճակում ցանկացած իշխանափոխությունը պետք է լինի մաքսիմալ հանդարտ, սահմանադրական հանդարտ ճանապարհով, բայց եթե հանգարց պորտկում տեղի ունեցավ, իհարկե Հայաստանին դա վնաս է, բայց մենք հիմա այնպիսի փոսի մեջ ենք, որ շատ մեծ վնաս հասցնել դա չի կարող, այսինքն ռիսկերը հիմա ավելի քիչ են, արդեն այսինքն կորցնելու բան կազմակերպել չունես, բայց ես նորից կրկնում եմ, ցանկացած իշխանափոխություն լավագույն ձևը դա մաքսիմալ հանդարտ, մաքսիմալ հանգիստ ձևով անել, բայց այդ որոշումը մենք չենք, դրա որոշումը իշխանությունն է, ինքը կարող է դրդի որպեսի այդպիսի իշխանափոխություն, ռիսկեր կան, բայց չափազանցացնելը չան։ Նորից կգտնեմ, ինչքան հնարավոր է հանդարտ զսպեք ձեզ, ավարտվեք ուժերը ձեր, բայց
Միջ ճապանում դեր կարելի անցնել բոլոր ջանքը։ Շնորհակալություն, հարգելի ներկաներ, վերջին 1-2 հարցի եթե հարցեր կան։ Կարծես կան։ Շատ լավ, մեկ հարցեր ունի։ Ես որպես 90-ական, այսինքն նույնիսկ 60-ական թվականներից քաղաքական կենսագրություն ունեցող գործիչ, ձեզ միշտ փորձում են ինչ-որ անցյալի գնահատակ մտածել։ Որպես բավական մեծ փորձառություն ունեցող անցյալ առնվազն 50 տարին հայ քաղաքական կյանքում գործունեություն ունեցող եւ փորձառություն ունեցող մարդ։ Ցանկանայի փոքր գնահատականներ փորձեք տալ մեր անցնող 30 տարվա մեր երկրի ղեկավարներին։ Եթե կարելի 1-2 նախադասությամբ եւ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ Ռոբերտ Քոչյանին, եւ Սերժ Սարգսյանին։ Չեմ կարող։ Երեքներ ունեն եւ դրական կողմեր եւ բարձրական կողմեր, ամեն մեկ իր ազդեցություններ ունեցել։ Հիմա մտնել դրա մեջ ես չի ցանկանա, բայց երևի տարիներ անց արժի մի փոքր հոդված գրել, որտեղ մանրամասն անալիզ անել, որտեղ այն ամենայնի մենք վրիպումներ շատ ունեցանք, մենք կարող ենք գնալ ուրիշ ճանապարհով, որտեղ ուրիշ ճանապարհով, այլ ավելի լավ ճանապարհով կարող ենք գնալ, հիմա գտնվենք շատ ավելի լավ տեղ, այդ մի բան հաստատ է, բայց ես ինձ թույլ չեմ տա հիմա քննարկել իրենց տեղը, իրենց անձը։ Շնորհակալություն, եւ վերջին հարցը, եթե կա հարց, եթե վերջ ամբողջ ենք արդեն։ Կա հարց, խնդրեմ։ Բարոմանոկյան, հարցս հետևյալն է, ավելի մոտ շատ լավ, ռազմական կարգավորման հետ կապված ինչեր կարող եք ասել, որ ժողովուրդը զգավ, որ դուք այդ կանցնեք, որ քոնե ենք 6 ամսվա կամ մի տարվա ընթացքում կարող եք այս բաներ անել, որ բարելավի վիճակը։ Վստահ եմ մտածած եք դրա մասին, քննարկել եք։ Չէ, մտածած չեմ։ Գիտեք, ախր խոսքերով ես կարող եմ ասել, թե մենք ինչ խնդիրներ ունենք, այսինքն առաջին քայլ, երկրորդ քայլ, առաջին ամեն ինչը սկսվում է ինվենտարիզացիայից, մինչև հիմա ինձ հայտնի չի, թե բանակը հիմա ինչ ունի, ինչ չունի, սկսվում է ինվենտարիզացիայից, հետո նոր սկսվում է փուլ աշխատանքը, դա համաձայն է, բայց հենց այդ ամբա գորգոր բաները ասեն, որ 6 ամսից հետո մեկ բանակը կդառնա, ասեն, բանան չեմ ուզում ասեն, որտեղ դա անիմաստ է, իսկ առանց ինֆորմացիայի իմանալու նախագիծ կազմելը նպատակը պարզ է, նպատակը մենք ուզում ենք նորինալ ուժեղ բանակ, ես մի անգամ մասնակցել եմ բանակի կառուցմանը պատերազմներին, այսինքն ինձ համար դա ծանոթ գործ է, բայց այդ ծանոթ գործ անելու համար դու պետք է իմանաս ինչ ունես, ցավոք սրտի դա կարելի անել մենակ այն դեպքում, երբ որ ինֆորմացիայի տիրապետում։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, շատ կարճ, այստեղ մի հարցել ունենք։ Պարոն Մանուկյան, ես քաղաքագետ չեմ ու շատ հեռու եմ քաղաքագիտությունից, սակայն բախտ եմ ունեցել շփվել Վահան Հովհաննիսյանի հետ, Վահան Հովհաննիսյանը իր դրույթներից մեկում ասում է, որ պետությունները ունեն ընդհանրապես հզորության բանաձև, հաշվելու համար թե ինչքան հզոր է պետությունը, այդ բանաձևի, ըստ այդ բանաձևի պետության հզորությունը հավասար է պետության տնտեսության, դեմոգրաֆիայի, բանակի եւ մի շարք այլ պարամետրերի արտադրյալին պետության ազգային նպատակների կամ ազգային երազանքների հետ, այսինքն եթե պետության կամ ազգի ազգային երազանքը կամ նպատակը լինում է 0, արտադրյալը հետևաբար 0 է եւ պետությունը հզորություն չի կարող ունենալ, մենք սրա ճշմարտացիությունը տեսանք նորանկախ Հայաստանի դեպքում, երբ անցնող տարիների ընթացքում Արցախյան ազատագրական պայքարում ձևավորված Արցախյան շարժումը դարձել էր մեր նպատակն ու երազանքը, մենք արդյունքում ունեցանք ազատագրված Արցախ, մենք տարածաշրջանում հզորագույն բանակը, սակայն 2018 թվականից սկսվեց ջավջավել այս թեզերը, եւ Հայաստանը
չունեցավ ազգային նպատակ։ Ինչն է լինելու ձեր կառավարության ազգային նպատակը կամ երազանքը, որովհետև վստահ եմ, որ այս բանաձևի ճշմարտացիությունը ևս պիտի տեսնենք ապագայում։ Ընդհանրապես ասած, երբ որ գնահատում են տարբեր երկրների բանակը, դա բանաձև է։ Դա երկու փակագծի արտադրյալ է։ Առաջի փակագծում գրում են իր բնակչության քանակը, զենքի քանակը, զինամթերքի քանակը եւ այլն, այսինքն բոլոր այն փաստացի տվյալները, ֆիզիկական տվյալները, որոնք որ կան։ Երկրորդ փակագծի մեջ գրում են ժողովրդի վստահությունը իշխանությունների նկատմամբ, ազգային նպատակները, այսինքն գումարում են թվեր, ու այդ երկու փակագծից ազգամապատում են իրար վրա։ Եվ ապուսակը, եթե նայեք, այդ ռազմական հզորության գրանում են, կան տեղեր, որ երկրի բանակը շատ ավելի հզոր է առաջի երկրինը, քան երկրորդինը, բայց հզորության մեջ նրան են առաջի տեղը տալիս, որտեղ նրա երկրորդ փակագծը մեծ է։ Մենք պատերազմում հաղթեցինք ոչ թե առաջի փակագծի շնորհիվ, առաջի փակագծում մեր բոլոր թվերը ադրբեջանի թվերից փոքր էին, համախառը ներքին արդյունքը, բնակչությունը, զենքը, զինամթերքը, ամեն ինչով մենք ավելի քիչ էինք, մեր առաջի փակագծը շատ փոքր էր, երկրորդ փակագծը մեր իրաց փակագծից ավելի մեծ էր, մեր վստահության ապագայի նկատմամբ, մեր այդ ազգային նպատակներ ունենալը եւ այլն գումարով տալիս էր միտի, որ արտադրյալը մեր տվեց ավելի մեծ թիվ, քան ադրբեջանի մոտ մենք իրան կարողացանք ապրել։ Հիմա ինչ է տեղի ունեցել։ Առաջին թիվը մեր չի աճել, բնակչությունը չի աճել, համախառը ներքին արդյունքով մենք ադրբեջանից հետ ենք, զենք ու զինամթերքով մենք ավելի հետ ենք, ամեն ինչով մենք առաջի փակագծում մենք ադրբեջանից ավելի հետ ենք։ Կան բաներ, որոնք կարելի է մեծացնել, ասենք զենքն ու զինամթերքը կարող ես գնել ավելացնել, կարող ես բանակի թիվը մեծացնել, բայց միևնույնն է, առաջի փակագծը ադրբեջանի շատ ավելի մեծ է, քան մեր առաջի փակագծը։ Ուրեմն մեր խնդրի լուծումը այն է, որ առաջի փակագծը մաքսիմալ մոտեցնել ադրբեջանին, բայց պետք է աշխատել երկրորդ փակագծի վերաբերյալ։ Այսինքն Հայաստանում պետք է լինի իշխանություն եւ պետք է ապրի ժողովուրդ, որը լի է վճռականությամբ պաշտպանել իր տարածքը, իր պետությունը, ինքը ունի նպատակներ, իշխանության եւ ժողովրդի մեջ չկա անջրպել, այդ բաները պետք է բարձրացնել, ներկա պայմաններում մեր երկրորդ փակագծը ընդհանրապես փլվել է, առաջին փակագծն է փոքրացել, բնական է, որ դա պատերազմի վրա պետք է ազդեր, դա արդեն զուտ մարդնատական բանաձև է։ Ինչ վերաբերում է երազանքների եւ այլն, ես անգամ շատ եմ ասել դրա մասին, որ թույլ եկեք բան չանեմ, ես երազում եմ այդ համաշխարհային ազգ, ես երազում եմ, որ մենք դիտենք ոչ միայն տարածաշրջանի, այլ աշխարհի ամենաազդեցիկ պետություններից մեկը, մենք կարողանանք լավ հարաբերություններ ունենանք մեր հարևանների հետ, բայց արդեն բանի դիրքից, հավասարի եւ ուժերի դիրքից։ Ես կարծում եմ, որ ուժեղ պետություն այն պետությունն է, որը կարողանում է նաև քուրերին օգնել, որտեղ ուժը դա օգնելն է, ուժը խլելը չի։ Ես գիտեմ, որ մեր պետությունը կան ուժեր պետք է լինի, որ շատ ու շատ ուրիշ երկրներին է կարողանա օգնել, ու մենք հպարտ լինենք, որ մենք օգնում ենք տարբեր երկրներին, ինչքան հզոր է։ Դա է հզորությունն իմ կարծիքով, դրան պետք է ձգտել։ Ավելի մանրամասն հետո խոսեմ, բայց այս 30 տարվա մեջ վերջի շատ եմ խոսած դրա մասին, չեմ ուզում խոսել։ Շնորհակալություն ձեզ, ոնցորդը վերջացրեցինք, հա։ Շնորհակալ ենք ձեզ, պարոն Մանուկյան, հետաքրքրության համար։